օրը խփելու է այս ավտոին։ Այս համարները խփենք 5 միլիոն 555 հազար դրամ մինուս էի գնալու։ Սիրուն բաներ նայելը շատ եմ սիրում։ Թող մեր հայերը ծաղկեն, ծաղկեն։ Որ հեսա դառնում ենք համար մեկ պետությունը, ոնց որ այբուբենի մեջ ենք համար մեկը, ոնց որ Նոյնայ չէ Հայաստանում, համար մեկն ենք, քրիստոնեություն, տենց է ամենահարուստ պետությունը պիտի լինենք ամբողջ աշխարհում, ամեն ձևով, բայց ամենակարևորը պետք է Աստծով լինենք, որ Աստծո մեջ լինենք, Աստծո զորությունը խնդրենք, օրհնությունը, զորությունը նկատի ունեմ օրհնությունները, թե հոգեպես, թե ֆիզիկապես, թե ֆինանսապես, թե ուղղակի հասկացող լինենք, էլի։ Այդ ինձանից սկսած եմ ասում, ժողովուրդ։ Մեր Տեր Հիսուսը այնքան ա ուզում մեր երկիրը օրհնի, ուղղակի մենք այդքան բանը գիտակցելով գնում ենք խաղատներ, գիշերային ակումբներ, ալկոհոլ, հյուրանոցներ ու էլ չասեմ, շարունակությունը գիտեք։ Ցավալի վիճակում ա, բայց պետք է աղոթենք։ Միայն աղոթքը կարա մեր երկրի վիճակը փոխի ու Աստված Հիսուսի անունով։ Գնացինք մեր նկարահանումները առաջ։